Ուզում եմ ճշտել, այն սոցիալական խմբերը, որոնք 26 թվականից սկսած պետք է ներառվեն փաթեթի մեջ, օգտվեն աջակցություն փաթեթից։ Մինչև 18 տարեկան երեխաները, 65 եւ ավել տարիքով տարիք ունեցող թոշակառուները, սոցիալապես անապահով խավը, Փարոսի 28 միավորիցը, ֆունկցիոնալության այդ երեք փուլերը, առաջի, երկրորդ, երրորդ հաշմանդամը, 200,000 եւ ավել աշխատավարձ ստացողները։ Ես որևէ խումբ բաց թողեցի այստեղ։ Ահա, Չեռնոբիլը եւ այլն, հա, այնտեղ կան շատ, ճիշտ եք ասել։ Հիմա տեսեք, նայեք, հիմա չէ, այդ օրենքում ֆիքսված է սրանք։ Հիմա այս բոլոր բանը 11-րդ հոդվածում եւ Չեռնոբիլը եւ ծնողական խնամքից զրկվածները, հիմա նրանք 26 թվականից արդեն ներառվում են։ Այսպիսի հարց, այստեղ ասում է ծնողական խնամք, միածնողը համարվում է ծնողական խնամքից ազատված, զրկված, թե երկու ծնողի երկկողմանի ծնողազուրկը, թե միածնողը համարվում է արդեն ծնողական խնամքից։ Ծնողական խնամքից զուրկը արդեն այլ օրենքներով է տրված հասկացությունը եւ հղումը արված է երկու կողմից, երկկողմանի ծնողազուրկներին։ Որովհետեւ տեսեք, այստեղ գրվում է ուսանողություն, առանց ուսանողության համար գրված է մինչև 26 տարեկան սովորող անձինք, այսինքն միածնողը այս խմբի մեջ չի մտնում, միայն երկկողմանի ծնողազուրկները եւ միայն երկկողմանի մինչև 23 տարեկանները։ Լավ, սովորաբար, ասենք, մնացած բոլոր սոցիալական աջակցության ծրագրերում այդ միածնող ուսանողները մտնում էին, այստեղ չկան, փաստորեն հանվել են դրանք։ Տիկին Գյուղյան, ոչ մի չի հանվել, սա նոր երաշխիք է, չկար ապահովագրություն, որ մենք ցանկի մեջ ծնողազուրկը սովորաբար ինքը համարվել է, ես դա էի ուզում ճշտել, չեմ ուզում արդարացում, ես ուղղակի ուզում եմ ճշտել, որ միայն խոսքը գնում է երկկողմանի ծնողազուրկների մասին, միածնող, միակողմանի կամ միայնակ մոր եւ այլն, միածնողի մասին չի գնում խոսքը, ես դա էի ուզում ճշտել։ Հիմա Չեռնոբիլի ատոմակայան դուք ասում եք ավել, հիմա տեսեք, Չեռնոբիլի այդ վթարը 86 թվականին է եղել։ 86 թվականից 40 տարի արդեն անցել է, այդ վթարի վերականգնման աշխատանքներին առնվազն մի 25 տարեկան պիտի լիներ, որ գնար մասնակցեր այդ վերականգնման աշխատանքներին, այսինքն ինքը արդեն 65 եւ ավել է։ Հիմա 60, ինքը կարող էր մտնել 65 եւ ավելի այս խմբի մեջ, լրացուցիչ ինչ որ սոցիալական բուժական ծառայություններ առաջարկվում են Չեռնոբիլի համար, ես դա եմ ուզում հասկանալ, թե նույն փաթեթի մասին է խոսքը, եթե նույն փաթեթի մասին է խոսքը, ասենք հետազոտել եք, քանի հոգի ունենք, որ այդ խմբի մեջ է, բայց 65 տարին դեռ չի լրացել, ինչքան են։ Շատ քիչ են, այո, ճիշտ եք ասում, եւ մենք էլ դա հաշվարկել ենք, որ հիմնականը 65 պլյուս են, բայց կան մի քանի մի քանի հոգի, մի քանի տասնյակ, ովքեր որ չունեն։ Նույն հարցը զինվորական կենսաթոշակ ստացող նախկին զինծառայողները։ Հիմա զինվորական կենսաթոշակ ստացող նախկին զինծառայողները 65 եւ ավել պետք է լինեն իմ պատկերացմամբ։ Ինչի ենք որպես ավել նոր սոցիալական խումբ ներառում, ավելացնում այդ ցանկի մեջ, եթե նրանք արդեն կան, եթե առաջարկվող ծառայությունների ցանկը տարբեր չի։ Եթե տարբեր է, դրանք լրիվ ընկալելի են։ Հարցս հասկանալի է, չէ՞։ Ինչի ենք խումբ ավելացնում, անունը դնում, որ այս խումբը, եթե այդ խումբը իրապես ենթաբազմություն է 65 տարեկան եւ ավելի թոշակառուների, փաթեթը նույնն է, այդ դեպքում ինչի ենք օրենքը ծանրացնում։ Իմ խնդիրը դա է։ Եթե կա նոր ծառայություն, լրիվ ընկալելի է, եւ եթե նոր ծառայություններ կան ու ասենք հատումը տարբեր, այս մեկ, այդ խնդրեի պատասխանել։ Հիմա այս իմ նշած այս բոլոր խմբերը, ովքեր փաթեթի աջակցությունից օգտվելու են, բոլորի համար 26 թվականի դրությամբ նույն աջակցության փաթեթն է նախատեսված, թե կան տարբերություններ, ասենք մինչև 18-ի համար ուրիշ փաթեթ է, 65-ից ավելի համար ուրիշ, կան տարբերություններ, թե բոլորի համար նույն փաթեթն է։ Դա շատ էական է, որ հաջորդ հարցը։ Մեր հենց նպատակն էր ձևավորել մեկ միասնական բազային փաթեթ բոլորի համար, անկախ նրանից անձը մինչև 18 է, 18-ից 65 հաշմանդամ է, կամ առողջ է, կամ այլն։ Տեսեք, ապահովագրական փաթեթը ներառում է հնարավոր ծառայությունների շրջանակ։ Տիկին Ավանեսյան, ես ձեր ելույթները շատ եմ լսել, բերեք այդքան չեմ, ուղղակի հստակ եմ ուզում հասկանալ։ Փաթեթը նույնն է բոլորի համար, թե նույնը չէ։ Այո, Ես այսօր էլ դա նշեցի, որ նույնն է։ Փաթեթը նույնն է։ Հաջորդ այս պարագայում հարցս։ Հիմա մինչև 25 թվականի ավարտը, մինչև 26 թվականը մենք ունեինք պետպատվերի շրջանակներում անվճար բուժօգնությունից օգտվողների խումբ, որոշակի սոցիալական խմբեր, եւ ունեինք սոցիալական փաթեթներից օգտվողներ։ Հիմա պետպատվերի շրջանակներում կային խմբեր, որոնք այստեղ ներառված չեն։ Կային խմբեր, որոնք այստեղ ներառված չեն, որոնք են այդ խմբերը։ Այո, կան խմբեր։ Որոնք են այդ խմբերը, ուզում եմ ուղղակի մոտավորապես կառավարության որոշումը բացեք, այնտեղ մանրամասն կա այդ խմբերը, բավականին շատ են այն խմբերը, որոնք պետպատվերի շրջանակներում մինչև հիմա ստանում էին անվճար բուժօգնություն, այս ապահովագրության շրջանակներում չեն լինել։ Չէ, օրինակ պետք չի, ուղղակի ես ուզում եմ Դուք ուզում եք սպառիչ ցանկը։ Չէ, սպառիչ ցանկը չէ, հա, ես հասկացա, որ այդ տարբերությունը մեծ է ի վնաս պետպատվեր։ Հիմա այս մարդիկ, որոնք պետպատվերով մինչև հիմա սպասարկվում էին, շարունակվելու են սպասարկվել պետպատվերի շրջանակներում անվճար բուժօգնություն ստանալու են, թե չէ, եւ ինչ ծառայությունների ցանկով, այն հին գործող ծառայությունների ցանկը հո չի փոքրանալու։ Ես իմ խոսքում էլ նշեցի, որ այո, պետական պատվերի միջոցառումը շարունակելու է գործել եւ մարման կարգով մինչեւ որ ապահովագրական ամբողջական համակարգը կներառվի, այն կշարունակի գործել։ Եթե անձը այսօր օգտվում է պետական պատվերի շրջանակներում, բայց այդ դեռ չի ներառվել ապահովագրության մեջ, նրա համար շարունակելու է գործել։ Նույնը վերաբերում է նաև սոցփաթեթին։ Տեսեք, այդ հարցը բարձրացրեցիք։ Այ ես հա, ես հենց դա էլ շարունակելու եմ։ Սոցփաթեթի շրջանակներում օգտվող խմբեր, ասենք ուսուցիչները, շարունակելու են իրենց սոցփաթեթի շրջանակներում ստանալ իրենց ծառայություններից, այն մինչև հիմա որ ստանում էին, եւ այսպիսի հարց։ Գործող սոցփաթեթները գնահատվում էին, եթե չեմ սխալվում, տարեկան 72,000 կամ պլյուս մինուս, եթե թիվը սխալ եմ ասում։ Այդ կարգի ինչ որ գումար էր տարեկան, Առողջապահական բաղադրիչը 36,000 դրամ էր։ Ինչքան էր։ 36,000։ 36,000 էր։ Հիմա ու բավականին, ասենք, մեծ փաթեթ էր։ Հիմա դարձել է 128,000։ 129,600։ 129,600, այդ հազար քանի դրամը օգուտ ավելի լավ։ Հիմա դա չէ, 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 26 թվականից օրենքով ֆիքսված է 129,600 տարեկան, դա ֆիքսված է։ Մինչև այդ դուք գրել էիք տարեկ ամսեկան 10,000-ից 13,000 միջակայք նախորդ տարբերակում, ու հիմա այդ միջակայքը հանվել է, կոնկրետ թիվ է գրվել։ Դա ենթադրում է, որ արդեն հստակ են այն բոլոր ծառայությունների, այն բոլոր ծառայությունները, այն ցանկը, որից օգտվելու են փաթեթի շահառուները, հստակ են այդ ծառայությունների կոնկրետ արժեքները, գները, այսպես ասած, պրոտոկոլները, հա, եւ եթե հայտնի չէին, այսպիսի հստակ թիվ չեմ կարծում, որ կունենայինք։ Բնականաբար մոտավորությունը հաշվի առնելով, եթե այդ ցանկերը հստակ հայտնի են, այդ գնացուցակներն, այսպես ասած, արժեքների ցանկը հայտնի է, ինչու չենք տեսնում եւ ինչու է առայժմ դա չկա, դրա համար մենք այսպես անընդհատ բոլորս այդ հարցը տալիս ենք, որովհետև եթե կա այդ ցանկը, առանց լինելու ես այդ միջակայքը կոնկրետ հստակ թվով փոխելը չեմ հասկանում։ Եթե կա այդ ցանկը, եթե այդ պրոտոկոլները կան, ինչու չենք տեսնում, ինչու ենք, այսպես ասած, թաքուն պահում, որ հետո հարցեր առաջանան։ Ավելի ճիշտ չէր լինի, եթե այդ ցանկերը, այդ ամեն ինչը լիներ, այսքան հարցը չէր առաջանա, այսքան հարց մենք չէինք ունենա։ Երբ ենք տեսնելու, որտեղ ենք տեսնելու։ Օրենքում գրված է, որ դա արվելու է, հրապարակվելու է հիմնադրամի կողմից, հիմնադրամի կայքում, կներեք, հիմնադրամը դեռ երկար ժամանակ, հիմնադրամը դեռ ստեղծված չի, հիմնադրամի, ասենք, այդ աշխատանքային գործունեությունը դեռ սկսված չի, եւ դեռ ավելին, ինչքան հասկացա, կայքում առողջապահության նախարարությունը մեծ քանակի փորձագետների, մասնագետների ընդունման մրցույթ է հայտարարել։ Այսինքն պետք է կայանան մրցույթները, այդ մրցույթների շրջանակում ձևավորվեն այդ աշխատանքային խումբը, ովքեր պետք է այդ պրոտոկոլները կազմեն, այդ ցանկերը կազմեն, այսպես մի տեսակ շատ է Տիկին Գյուղարյան, չէ, մի խառնենք, դուք եք խառնում, պետք չի խառնել, ես հիմա փորձեմ պատասխանել ձեր Այդքան շատ ասենք, հետո հստակ հաջորդ հարցերին, շատ այո։ Հստակ պատասխաններ, որոնք ունեն։ Նախագծերը, կառավարության որոշման ես ասացի, որ արդեն պատրաստ են։ Եվ այստեղ, տեսեք, հնարավոր չէ իրականացնել ապահովագրական փաթեթի օրենքի համար անհրաժեշտ չափորոշիչների հստակություն, մինչև չես արել դրա նախորդիվ աշխատանքը։ Բայց դու չես կարող հաստատել կառավարության որոշման նախագծերը, քանի չես ընդունվել օրենքը։ Դրա համար մենք այս աշխատանքը զուգահեռ տարել ենք։ Բարեփոխման թիմը աշխատել է գործելակարգերի վրա, դրանք արդեն հաստատված են, որովհետև ունեին լիազորող նորմեր և հրապարակված են մեր կայքում։ Կարող եք հանգիստ, դրանք բաց բան են, դրված են մեր կայքում, հրապարակված են։ Հաջորդիվ, ինչ վերաբերում է ծառայությունների ցանկին, նորից եմ կրկնում, դա ենթաօրենսդրական ակտի բան է, շրջանակում կարգավորվող հարաբերությունները, որոնց նախագծերը, հենց որ օրենքը կընդունվի, արագ եւս մեկ անգամ արդեն օրենքի վերջնական տեսքից ելնելով կխմբագրվեն, կներկայացվեն կառավարություն եւ ինչպես կառավարության բոլոր որոշումները հրապարակային են, դրանք էլ եւս կլինեն հրապարակային։ Ապահովագրական հիմնադրամի կայքում եւս կլինեն, բայց դա չի նշանակում, որ պիտի սպասենք, որ այնտեղ հրապարակվեն։ Ապահովագրական հիմնադրամը չի կարող ստեղծվել, մինչեւ որ օրենքը չի ստեղծվել։ Դրա համար օրենքը հենց որ արդեն կընդունվի, դրանից հետո արագ կիրականացվի ապահովագրական հիմնադրամի գրանցումը։ Բայց դա չի խանգարում այսօր մեր կողմից այս աշխատանքների նախապատրաստական իրականացմանը։ Այնպես որ վստահ եղեք, որ ցանկերը հստակ հրապարակված լինելու են։ Այսինքն հույս ունենանք, որ շատ կարճ ժամանակում մենք այդ բոլոր նախապատրաստական աշխատանքները կիրականացնենք եւ ընդամենը մեկ ամիս հետո մենք պատրաստ լինենք այս փաթեթի կիրարկմանը։ Շատ լավ։ Հիմա մենք ես ուրեմն տեսեք մի ուրիշ էլի թվաբանական, այսպես ասած, մաթեմատիկական հարց։ Ըստ էության գումարը հիմնափաթեթի համար ծախսվող նախատեսվում է, այսինքն հավաքվում է պետական բյուջեի տրված միջոցներից եւ այս պարտադիր ապահովագրման փաթեթի համար 200,000 եւ ավելի աշխատավարձ ստացողների 10,800-ից։ Կուզեի ճշտել, շատ ներողություն, բայց եթե թվերը չեք հիշում կոնկրետ, մոտավորապես գոնե, ասենք 200 եւ ավել աշխատավարձ ստացողները ինչքան են, քանի հոգի են, ինչքան է կազմելու այդ այս փաթեթի շրջանակներում հավաքագրված գումարի չափը եւ ինչքան է նախկինում եղել պետպատվերի շրջանակներում, անվճար բուժօգնության շրջանակներում նախատեսված, ինչքան ենք ծախսել մենք բյուջեով անվճարի շրջանակներում, ինչքան ենք ծախսել սոցփաթեթների շրջանակներում, ես փորձում եմ հասկանալ, ուզում եմ հասկանալ հավաքվելիք գումարը այն ծախսվելիք գումարի որ մասն է կազմելու։ Նայեք, մոտավորապես չի կարող հավաքվելիք գումարը ծախսվելիքի մի մասը կազմի։ Ծախսվելիքը հավաքագրվելիքի մի մասը կկազմի։ Ծախսվելիքը կուտակվելու է, կարող է, որովհետև դուք սկիզբը չլսեցիք իմ ասած, ծախսվելիքը կուտակվելու է, հավաքագրվելու է պետբյուջեի միջոցներով արդեն տրամադրվածից եւ այն գումարներից, ապահովագրավճարներից, որոնք վճարվելու են ապահովագրված անձանց կողմից ամսեկան 10,800 կամ 10,600, այսքան 200,000 եւ ավել աշխատավարձ ստացողներից։ Ես որևէ բան բաց թողեցի այստեղ, սխալ եմ ասում։ Օրենքի կետում ֆիքսված է, որ բյուջեն, ապահովագրավճարը եւ երևի ինչ որ ներդրումներ, կամավոր եւ այլն։ Կա օրենքում այդ կետը։ Այո։ Հիմա ինչքան են կազմելու, ինչքան է կազմելու այ այդ 200,000 եւ ավել աշխատավարձ ստացողների մուծված գումարի չափը։ Քանի հոգի են եւ որ դա բազմապատկեմ, ես կբազմապատկեմ։ Դուք հոգին ասեք, ես կբազմապատկեմ։ Կարանք թիվն էլ ասենք, բազմապատկած։ Ավելի լավ։ Տեսեք, ուրեմն մեր հաշվարկային թիվը, որը մեր բանում է, ներկայացված է մեր բանի ընդհանուր բարեփոխման մեջ, որը հասկանում ենք մեր երկրում աշխատավարձերի բարձրացման տեմպը բավականին բարձր է եւ նոյեմբերին, երբ որ կամփոփվի, գուցե մի փոքր շեղում լինի այս թվաքանակի մեջ։ 284,000 հոգի են, որոնք որ այս պահին ուրեմն 200,000 դրամից ավել աշխատավարձ ստացողներն են։ Եվ նրանց կողմից հավաքագրվելիք սպասվող գումարները 36 միլիարդ դրամի շրջանակներում են։ Այն անձանց թիվը, ովքեր որ պետության կողմից են ապահովագրելու, սա էլ է ենթադրյալ թիվ, որովհետև հասկանում ենք, որ դեռ պետք է ճշգրտենք քաղաքացիությունը եւ ռեզիդենտությունը։ Երեխաները մեր երեխաները 700,000 են, 65 պլյուս տարիքի անձինք 400 400 480,000 են, բայց սա էլ էլի ասում եմ, պիտի ճշգրտվի։ Մոտավոր է, հասկանալի է։ Եվ մնացած արդեն ունենք հաշմանդամություն ունեցող անձինք և սոցիալապես անապահովներ։ Սոցիալապես անապահով անձինք։ Գումարը։ Հա, 100 150,000 Երկուսն իրար հետ։ Այո, այո։ 150,000, շատ լավ։ Հիմա պետպատվերի շրջանակներում մենք ինչքան ենք ծախսել, ասենք 25 թվականին նախատեսվածը և սոցփաթեթների շրջանակում ինչքան է նախատեսված։ Սոցփաթեթների շրջանակներում դա էլ կարող եք բան անել, 110,000 հոգի, 36,000 դրամի հաշվարկով մի քիչ ավելի, հա։ Ընդհանուր բյուջեն 4.1 միլիարդ դրամ ա եղել սոցփաթեթի շրջանակներում։ Իսկ պետպատվերի շրջանակներում ինչքան է։ Պետպատվերը մեր այս տարվա հեսա կճշգրտենք 25-ի։ 130, 130, այս հավելյալ մասն էլ հետը հաշվարկած։ Պլանավորվածը 130 միլիարդ։ 130 միլիարդ։ Իսկ փաթեթի շրջանակներում ինչքան է նախատեսված։ Ի նկատի ունեք ապահով 26 թվականի Դե ապահովագրության։ քանի հոգի որ ֆիքսվի, այդքան անգամ 129,600 դրամ։ Լավ, եղավ։ Ես դա էի ուզում ճշտել։ Հիմա հերթական այս բովանդակային հարցերս արդեն, սրանք թվաբանական հարցերն էին, մաթեմատիկական։ Այս սկիզբն էր դեռ, հա, որտեվ ըստ էության հա, ապահովագրություն ենք ու մենք հանրության համար ամենակարևոր օրենքներից մեկն ենք քննարկում, եթե ոչ հիմա հաշվարկվել է 10,800-ը, որևէ կերպ մեթոդաբանությունը այդ հաշվարկի, որտեղ կարող ենք ստուգել։ Ես հասկանում եմ, որ դուք հիմա մեթոդաբանությունը այդ 10,800-ի հաշվարկի չեք կարող ներկայացնել, եւ բայց որտեղ կարող ենք տեսնել այդ մեթոդաբանությունը, ըստ որի 10,800 հաշվարկվել է։ Եվ ըստ այդմ այդ ծածկույթը երբ կլիներ, այդ մի հարց։ Հիմա հարցս հետևյալն է, մասնավոր ապահովագրությունների հետ կապված հետևյալ հարցը։ Մարդիկ, ովքեր, ասենք, ինչ է սպասվում այն մարդուն, ով հրաժարվում է այս պետական պարտադիր ապահովագրության փաթեթին միանալուց եւ ինքը ուզում է շարունակել մինչեւ հիմա մասնավոր ընկերությունում, չի կարող, չի կարող, այսինքն պարտադիր է։ Հիմա այն մարդը, ով ենթադրենք որևէ մասնավոր կազմակերպությունում ապահովագրվել է, ենթադրենք 25 թվականի հոկտեմբերից 1 տարվա պայմանագիր ունի, եւ նա հիմա ամսի հունվարի 1-ից հետո մենք նրան պարտադրում ենք, որ նա պետք է ամսական 10,800 վճարի։ Նա էլ պայմանագիր ունի այդ կազմակերպության հետ 1 տարվա։ Նման մարդկանց ինչ ճակատագիր է սպասվում, այսպես ասած, նա պետք է շարունակի եւ մասնավորի հետ արդեն գոյություն ունեցող պայմանագիրը շարունակել կյանքի կոչել եւ պլյուս մի հատ էլ 10,800, եւ այն պարագայում, երբ որ մասնավորի հետ կնքված պայմանագրով նրա տարեկան վճարը ավելի փոքր է, քան 129,800-ը, եւ նրան առաջարկվող ծառայությունների փաթեթը հիմնականում ավելի մեծ է, քան այս պարագայում պետական ապահովագրության փաթեթի կողմից առաջարկվող ծառայություններին։ Այս մարդկանց ճակատագիրը։ Նախ, որտեղից եզրահանգեցիք, որ այն փաթեթը ավելի մեծ է, նախ հարց եմ տալիս։ Ասեմ որտեղից, որովհետև ես քանի դեռ այդ ծածկույթը հրապարակված չեմ տեսել, Բա որ չեք կարող է, տեսել, ո՞նց ենք համեմատում։ Բայց ես նույն տրամաբանությամբ կարող եմ մտածել, որ ավելին է, կամ կարող եմ Չէ, բայց ինչ է, ինչի հետ ենք համեմատում, տիկին Կյուրեղյան։ Ես չեմ կարող գոյություն ունեցող մասնավորի առաջարկվող փաթեթը, Որ որը փաթեթը, կա, կնշեք որևէ կոնկրետ։ մասնավորի Չէ, դուք համեմատել տիկին Ավանեսյանի Facebook-յան էջում բանավոր խոսքով ինչ որ մի բառերի հետ կամ օրենքում գրված է այն ծառայությունները, որոնք էապես ազդում են մահացածության մակարդակի վրա, էապես ազդում են, չգիտեմ, ես հասկանում եք, այս բառեր համընդհանուր խոսքեր են։ Այդ ծածկույթը քանի դեռ չեմ տեսել, ես իրավունք ունեմ կասկածելու։ Չէ, դուք իրավունք ունեք կասկածելու, բայց դուք Իհարկե։ հիմա եզրահանգում եք, Որ փաթեթը իրա, որ փաթեթը, տեսեք, մենք ունենք մի շարք ապահովագրական ընկերություններ։ Ամեն ապահովագրական ընկերություն ունի բազմաթիվ տարբեր փաթեթներ։ Հիմա դուք որ փաթեթն եք համեմատում։ Որևէ մեկը վերցրեք, նրանցից որ համենայն դեպս այդ փաթեթների հիմնականում միջինում 129,600-ից ցածր արժեք ունեն տարեկան եւ բավականին լուրջ ծառայությունների փաթեթ են առաջարկում։ Դա ես կարող եմ ասել լուրջ ծառայությունների փաթեթ է, եւ քանի դեռ ես ձեր առաջարկած ծառայությունների փաթեթը չեմ տեսել, համեմատելու բան չունեմ, ես չեմ կարող հղվել մենակ այն բանի վրա, որ նախարարը Facebook-ով ասել է, գիտեք, լավ է լինելու։ Նախ ես չեմ ասել լավ է լինելու կամ վատ է լինելու, Տիկին Կյուրեղյան ջան։ Եվ չգիտեմ ինչու եք այդպես անընդհատ բանը կշտամբում Facebook-ում։ Ես չեմ կշտամբում, ես հարգելի գործընկերներ, խնդրում եմ, խնդրում եմ, հարցս հստակ էր։ Ինչ է սպասվում այն մարդուն, ով կամավորով արդեն պայմանագիր ունի, բայց պարտադիր պետք է նաև միանա այս համակարգին։ Ինքը երկու տեղն էլ շարունակի այդ վճարումները։ Ապահովագրական համընդհանուր բարեփոխումը ենթադրում է, որ մեր ողջ բնակչությունը պիտի դառնա այս համակարգի մաս, որովհետև սա է երաշխիքը, որ մենք մեր բնակչության բոլոր ռիսկերը միահամտեղելով առողջների, հիվանդների, փոքրերի, մեծերի, աշխատողների, չաշխատողների, ակտիվ կյանք վարողների, պասիվ կյանք վարողների, բոլոր ռիսկերը մեկտեղելով մենք ստանում ենք ավելի կայուն ապահովագրական համակարգ եւ միայն դրա արդյունքում է, որ մենք կարողանալու ենք փաթեթի այն ծավալը, որը մենք ենք նախանշել, ապահովել այս արժեքով։ Սա սկզբունքն է։ Այո, սա պարտադիր ապահովագրական համակարգ է եւ անձը պիտի ունենա բազային պետական ապահովագրական փաթեթը։ Եթե դրան հավելյալ ուզում է ունենալ մասնավոր ապահովագրական ծածկույթ, նա շարունակելու է ունենալ։ Եթե այսօր մարդը օգտվում է մասնավոր ապահովագրական ծառայություններից, ապա նրա ապահովագրողը պետք է վերահաշվարկ անի այդ փաթեթի մասով եւ հիմնվելով մեր ապահովագրական բազային փաթեթի վրա նրան նոր առաջարկ անի ծառայությունների, իսկ շատ դեպքերում էլ նաև ոչ 129,000 դրամ, բայց մենք նաև ուսումնասիրել ենք մեր երկրում միջին ապահովագրական փաթեթները։ Դրանք բավական բարձր արժեքներ ունեն եւ ես դա բանով չեմ ասում, ինչը շատ նորմալ է։ Եվ մարդիկ շարունակելու են օգտվել իրենց մասնավոր ապահովագրական ծածկույթից, որի մեջ մի հատվածը լինելու է արդեն պարտադիր պետական բազային ապահովագրական փաթեթը։ Այս համակարգերը շատ նորմալ գործում են գրեթե բոլոր երկրներում, ժողովուրդ։ Մարդը վճարում է հիմնական բազային փաթեթի համար ֆիքսված արժեքը, լրացուցիչ այստեղ ուզում է ավել ծառայություններ, ավելի մեծ սերվիս, ավելի կոմֆորտ պայմաններ եւ այլն, վճարում է ավելի թանկ մասնավոր ապահովագրական պոլիսին։ Այստեղ բայց ո՞րն է նպատակը։ Շատ կարեւոր է գալ նորից վերադառնալ նպատակին։ Մեր նպատակն է, որ մեր երկրի բոլոր քաղաքացիները հնարավորություն ունենան առաջնահերթ կյանք փրկող, հաշմանդամությունը կանխող իրավիճակներում ապահովագրված լինեն ֆինանսական մեծ բեռից, մեծ ծախսերից։ Չունենանք աղքատացում այն պարագայում, երբ որ մարդը ստիպված է տունը վաճառել, օրինակ, սրտի վիրահատության համար, ստիպված է, չգիտեմ, իր ընտանիքի միակ ապրուստը, նույն գյուղացիական տնտեսությունների պարագայում, վաճառել կամ վարկ վերցնել, որպեսզի փակի իր առաջնահերթ վիրահատական միջամտությունները։ Սա է նպատակը, որ մենք տալիս ենք այն ցանկը, որը հրապարակվելու է եւ հասանելի է, եւ մենք դա անընդհատ կոմունիկացնում ենք եւ շարունակելու ենք կոմունիկացնենք, այս ցանկը առաջին որպես մեկնարկային ցանկ բավական ընդգրկուն է։ Տիկին Ավանեսյան, դուք շատ լավ բան եք ասում, որ այո, այնպես ենք անելու, դա շատ կարևոր է, որ որևէ մեկը ստիպված չլինի տունը վարկով, տունը վարկ դնել, այս գրավ դնել, վարկ վերցնել առողջապահական ծախսերի համար կամ վաճառել եւ այլն։ Դա շատ լավ բան է։ Իմ հարցը բոլորովին այլ բան էր։ Հիմա մարդը արդեն, այսինքն այն մարդը, ով մասնավորի հետ այս պայմանագիրը չունի, իր համար դա շատ լավ է։ Իմ հարցը հետեւյալն է. այն մարդը, որ արդեն ունի մասնավորի հետ այդ պայմանագիր, եւ այդ մարդը ինքը նախընտրում է մասնավորի առաջարկած ծառայություններից օգտվել, գոնե այն բազային ծառայությունները առաջին տարին, որի համար ինքը պայմանագիր է կնքել։ Մենք ինչ ենք առաջարկում այդ մարդուն։ Նա ստիպված է լինելու հրաժարվել, նրան պարտադրում ենք հրաժարվել մասնավորի համար առաջարկող այն ծառայությունների ցանկից, որ պետպատվերի, այս պետական ապահովագրության փաթեթում կա, եւ այնտեղից օգտվել լրացուցիչ ծառայություններից միայն։ Այս պարագայում մենք հաշվի ենք առել, ասենք, այդ մասնավոր ընկերությունների, մասնավոր ապահովագրական ընկերությունների ֆինանսական վիճակը։ Ի վերջո նրանք իրենց գործունեությունը, այսպես ասած, ծրագրավորել են, հաշվի առնելով, որ ունեն այն հատ պայմանագիր, պետք է ստանային այսքան գումար, իրենք իրենց գործունեությունը արդյոք այսպես չի խաթարվում եւ այսպես մենք չենք հարձակվում կամ մենք փաստի առաջ չենք կանգնեցնում այդ մասնավոր ընկերություններին։ Չէ՞ որ սա էլ միգուցե պետք է փուլային լիներ, որ այս մարդիկ ժամանակ ունենային գործող պայմանագրերը շրջանառության կիրարկել, նոր կնքվող պայմանագրերի պարագայում դիմել արդեն, ասենք, այն իրականացնել այն պահանջները, որ դուք ասում եք։ Շատ լավ է։ Այ մենք արդյոք մենք հնարավորություն չենք ուզում տալ մասնավոր ընկերություններին այդ ցիկլի մեջ ցիկլով մտնել, ոչ թե այսպես միանգամից կտրել, իրենց գործունեության ծրագրերը լրիվ խաչ քաշել եւ փաստի առաջ կանգնել։ Տիկին Կյուրաղյան, մենք որևէ մեկի գործունեության վրա խաչ չենք քաշում, այլ հակառակը։ Տեսեք, մենք նաև ուսումնասիրել ենք այն երկրների փորձը, որտեղ որ ներդրվում է բազային ապահովագրական ուրեմն համակարգերը, դրանք ձևավորում են ապահովագրվելու մշակույթ եւ մարդիկ իրենց եկամուտների, եւ մենք դա տեսնում ենք Հայաստանում աճին համընթաց, ավելի շատ ծառայությունների կարիք են ունենում, ավելի մեծ կոմֆորտի կարիք են ունենում, ավելի թանկարժեք բժշկական նշանակության պարագաների կարիք են ունենում, եւ սա մեծացնում է մասնավոր ապահովագրական ընկերությունների հնարավոր բիզնես շրջանակը։ Նախ սա, երկրորդը, գիտեք, միանգամից չի։ Մենք 3.5 տարի է մոդելը արդեն վերջնականացրած ըստ էության քննարկված է, նրանց հետ մենք ունեցել ենք հանդիպումներ, ոչ մի բանը միանգամից չի, վաղվանից չի, եւ մեր ապահովագրական ընկերությունները ունենալով շատ լավ նաև բան, բիզնես պրոցեսներին արագ հարմարվելու ունակություններ, կարողություններ, արդեն իսկ վստահաբար ձևավորում են նաև պլյուս փաթեթների իրենց առաջարկները։ Եվ չեմ կարծում, որ այսօր օրինակ հայտնի է, թե 4 տարի հետո այս կյանքում ինչա լինելու, բայց այս պարագայում 3 տարի առաջ արդեն հայտնի էր մոտավորապես մոդելը ինչա լինելու եւ պատրաստվելու բիզնես պրոցեսները ուրեմն վերաձևակերպելու առումով մենք կարծում ենք բավարար ժամանակ եղել է։ Եվ ընդհանուր առմամբ էլ ապահովագրական այս համակարգի ներդրումը ըստ էության մենք փուլային էլ եկել է։ 30 տարի է փուլերով անելով գնում ենք, բայց ինչ որ մի կետ գալիս է, որ ըստ էության փուլերով հաջորդիվ արդեն պետք է որոշակի հստակություն լինի։